Բարև ձեզ, եկեք լուծենք այս խնդիրը և ընթացքում հասկանանք հիշողությունը ծրագրի ինչպես է աշխատում։ Եկեք սկսենք, ուրեմն ես ուզում եմ հիշեմ այս փոփոխականների արժեքները, նենց որ ես այդ ինֆորմացիան կգրանցեմ ստեղ։ Եվ իրականում հետո կտեսնեք, որ կոմպյուտերը իրականում մոտավորապես նման ձևի գրանցում է հիշողության մեջ, հեսա կտեսնենք։ Ուրեմն, դե մեր ծրագիրը սկսվում է main-ով, չէ, նենց որ եկեք հայտարարենք, որ ուրեմն main-ի մասին ինֆորմացիա ենք ստեղ հիշելու, նենց որ ինչ-որ main, սենց մի բան, հետո ստեղծում ենք int a, չէ, փոփոխական, որի մեջ դնում ենք 1, նենց որ a-ի մեջ դնում ենք 1, հետո անցնում ենք այս տողին, b, որի մեջ դնում ենք 2, այդ փաստը գրում ենք ստեղ, որ չմոռանանք, հետո ստեղ, օքեյ, ստեղ հետաքրքիրը, մենք միջև ստեղծելը c-ին, մենք պետք է մի հատ էս աշխատացնենք, որ արժեքը ստանանք, հետո նոր դնենք c-ի մեջ, չէ, նենց որ, օքեյ, եկեք մտնենք foo-ի մեջ, չէ, մենք պետք է այս հաշվարկել, որպեսզի արդյունքը ստանանք, որ նոր գրանցենք c-ի արժեքը ստեղ, նենց որ եկանք մտանք foo-ի մեջ, էտեղավ ստեղ, հիմա, քանի որ foo-ի մասին ենք հիմա ինֆորմացիա հիշում, եկեք դե foo-ի համար առանձին մի հատ բլոկ ավելացնենք ամենավերևից, այսպես, և foo-ի մեջ կա ինչ, z և d, չէ, z կա և d կա, z-ի մեջ ինչ եկավ, դե a-ի արժեքը, դե մենք գիտենք, որտև ստեղ գրել ենք, որ a-ի մեջ կա 1, նենց որ այդ 1-ը եկավ մտավ z-ի մեջ, չէ, նենց որ z-ի մեջ կա 1, իսկ d-ի մեջ ինչ մտավ, դե երկրորդ արժեքը, այս b-ի արժեքը, որը b-ն 2-ս է, չէ, նենց որ այդ 2-ը եկավ, մտավ b-ի մեջ, նենց որ սա կլինի 2, չէ, հետո աշխատացնում ենք, հաջորդ տողը b-ի մեջ դնում ենք z plus d, b-ի մեջ դնում ենք z, որը 1-ը, plus d, որը 2-ը, այսինքն 3, չէ, հետո ինչ ենք անում, հետո անցում ենք s տողին, s տողում մենք ու կանչում ենք, մտնում ենք z-ի մեջ, և փոխանցում ենք b և d որպես արժեքներ, նենց որ z-ի համար, քանի այստեղից հետո գայս ենք, մտնում ենք ստեղ, նենց որ հիմա z-ի մասին ենք ինֆորմացիա հիշելու, սենց, և z-ին ինչ ենք փոխանցում, դե b-ի արժեքը, դե b-ին գիտենք, որ foo-ում 3 է, չէ, նենց որ a-ի արժեքը կլինի այդ 3-ը, նենց որ a-ի մեջ կլինի 3, և b-ի մեջ ինչ կլինի, դե այս d-ն, իսկ այս d-ն ինչ էր foo-ի մեջ, d-ն 2 էր, նենց որ այդ 2-ը կգնա կմտնի ստեղ, նենց որ ստեղ մենք կստանանք 2, չէ, հետո ստեղծում ենք d, որի մեջ դնում ենք a plus b, նենց որ d-ի մեջ դնում ենք 3 + 2, հետեղավ 5, և ստեղ վերադարձնում ենք d-ն, որը 5 է, չէ, և այս ֆունկցիան ավարտվում է, դե որ ավարտվում է, արդեն անիմաստ է a-ի, այս foo-ի ինֆորմացիան հիշել, որովհետև ինչ ենք հիշում, էլ չենք օգտագործելու, զույից դուրս ենք եկել, էլ զուն մեզ օգտակար չի, հետևաբար մենք այս զույի արժեքները ամբողջովին ճնջում ենք, և վերադարձնում ենք ստեղ, և սա սրա արդյունքը 5 էր, չէ, ոնց որ, 5 էր, հետևաբար y-ի մեջ մենք գրում ենք 5, y-ի մեջ, հեսա, y-ի մեջ դնում ենք 5, սենց, հետո, եկանք ստեղ, էլի մտանք զույի մեջ, եկանք մտանք ստեղ, նենց որ զույի համար հիմա այս նոր կանչի համար, այս լրիվ նոր զույը, չէ, էլի, լրիվ նոր դադարկ թարմ բլոկ ենք ստեղծում, իր մեջ կա a և իր մեջ կա b, չէ, այս a-ի մեջ ինչ ենք տնում, դե y-ի արժեքը, y-ը foo-ում 5 էր, նենց որ 5-ը եկավ, մտավ a-ի մեջ, չէ, նենց որ այդ 5-ը եկավ ստեղ, b-ի մեջ ինչ մտավ, դե z-ի արժեքը, իսկ z-ին foo-ում ինչ է, foo-ում z-ին 1-ը, չէ, նենց որ այս 1-ը եկավ, մտավ ստեղ, նենց որ b-ի մեջ կա 1-ը, հետո ստեղ անում ենք d-ի մեջ տնում ենք 5 պլուս 1, էտեղա 6, չէ, և դուրս ենք գալիս, դե որ դուրս ենք գալիս, արդեն էլի,
էլ հիշել այս ինֆորմացիան ձրույի մասին, անիմաստ է, ինձ որ սա ջնջում ենք։ Եվ սա վերադառնում է 6, չէ՞, որը վերագրում է u-ի մեջ, ինձ որ u-ի մեջ մենք ստեղ գրում ենք, հոպ, գնանք, u-ի մեջ մենք տնում ենք 6։ Հետո մենք վերադառնում ենք այդ 6-ը այստեղ, չէ՞, եւ ֆույից, քանի որ դուրս ենք եկել, էլ ֆուն մեզ պետք չի, ինձ որ սա այս ամեն ինչը մենք ճնջում ենք։ Եվ հետ են գալիս ստեղ, եւ այս արդյունքը կլինի 6, չէ՞, որը մենք վերագրում ենք c-ի մեջ, ինձ որ ստեղ միրոպը, ստեղ մենք ասում ենք, որ c-ի մեջ եղավ 6, ու անցնում ենք հաջորդ տողին, d-ի մեջ տնում ենք a plus b, ինձ որ d-ի մեջ տնում ենք a, որը 1 է, plus b, որը 2 է, այսինքն 3, չէ, հետո ինչ ենք անում, հետո կանչում ենք fu, b և c-ով, այսինքն հիմա եկանք մտանք fu-ի մեջ էլի, ֆուն ունի իր մեջ z և d, z-ն ինչ-որ բան է ընդունում և d-ն ինչ-որ բան է ընդունում, z-ն ինչ է ընդունում, z-ն ընդունում է as main-ի b-ն, չէ, main-ի մեջ b-ն ինչ է, 2-ը, այսինքն as 2-ը եկավ մտավ այստեղ, սենց, իսկ ես d-ն ինչ ընդունեց, d-ն ընդունեց c, main-ի c-ն, main-ի c-ն 6 է, նենց որ 6-ն էլ եկավ մտավ ստեղ, չէ, այսինքն ստեղից եկավ մտավ ստեղ, հետո, ֆուի մեջ անցանք առաջին տողին, b հավասարա z plus d, b-ին մեջ տնում ենք z, որը 2 է, plus d, որը 6 է, նենց որ 8, չէ, okay, հետո կանչում ենք զու և մտնում ենք զույի մեջ, դե եկանք մտանք զույի մեջ, զուն իր մեջ ունի a և b, a-ի մեջ ինչ-որ բան է մտնում, b-ի մեջ ինչ-որ բան է մտնում, a-ի մեջ ինչ է մտնում, a-ի մեջ մտնում է այս ֆուի բին, ֆուի բին, դա 8 է, նենց որ այս 8-ը եկավ մտավ ստեղ, նենց որ a-ի մեջ կա 8, իսկ ես b-ի մեջ ինչ մտավ, d-ն, ֆուի d-ն, ֆուի d-ն էսա 6 է, չէ, էսա ֆուի մեջի, d-ի մեջ կա 6, չէ, նենց որ այս 6-ը եկավ մտավ ստեղ, նենց որ ստեղ ունենք 6, ստեղ հետո ստեղծում ենք d, որի մեջ տնում ենք a plus b, d-ի մեջ տնում ենք a, որը 8 է, plus b, որը 6 է, հետ եղավ 14, չէ, և վերադարձեցինք է 14-ը, դե որ վերադարձեցինք, արդեն զույից դուրս ենք եկել, զույի արդեն ներքին ես խոհանոցը, ես հիշված ինֆորմացիան, այլևս պետ չի, նենց որ ես ամեն ինչ ընդջնջում ենք, և ստեղ y-ի մեջ դնում ենք այդ արդյունքը, որը եղավ 14, չէ, նենց որ ստեղ գրում ենք y-ի մեջ, ոյ, գնայք, y-ի մեջ դնում ենք 14, հետո էլի ենք կանչում զույին, փոխանցելով, դե եկեք զույի համար տարածքը ստեղծենք, զուն ընդունում է a և b, a-ի մեջ ինչ է մտնում, a-ի մեջ մտնում է այս y-ը, չէ, այսինքն ֆուի y-ը, որ 14 է, նենց որ 14-ը եկավ մտավ a-ի մեջ, 14, իսկ ես զին ֆուի մեջ 2 է, չէ, հեսա, նենց որ այդ 2-ը եկավ մտավ զույի b-ի մեջ, մի ռոպե, զին 2-ը, ահա, եկավ մտավ ստեղ, 2, հետո ստեղ ստեղծում ենք d, որը կլինի a plus b, այսինքն 14 գումարած 2, այսինքն 16, չէ, և վերադարձնում ենք այդ 16-ին և ավարտում ենք զին, քանի որ ավարտում ենք էլի, այս ամեն ինչը ինֆորմացիան պետք չի էլ հիշել, մենք սա ջնջում ենք, և այդ 16-ը գալիս է, քանի որ արդյունքն է 16-ը, գալիս է մտնում է այս u-ի մեջ, այսինքն ստեղ մենք գրում ենք, որ u-ի մեջ կա, u-ի մեջ կա 16, և վերադարձնում ենք u-ին, այսինքն, վսո, այս ֆուից պրծանք, չէ, նենց որ այս ամեն ինչը կարելի է ջնջել, և այս հատվածի արդյունքը կլինի 16, այդ 16-ը գնաց մտավ e մեջ, այսինքն ստեղ մենք գրում ենք, որ e մեջ կա 16, և մենք հետո տպում ենք c, որը 6 է, գումարած e, որը 16 է, չէ, հետեղավ 22, չէ, եթե չեմ սխալվում,
Այսինքն պետք է որ տպվի 22, այս ամի հատ աշխատացնենք, դստավորենք, 22, խնդրեմ, ուրա ճիշտ ենք հաշվել։ Հիմա, ինչպես տեսնում եք, ստեղ սա ոնց որ սևագիրն է, չէ, մեր համար, մենք ստեղ գրում էինք, որպեսզի հիշեինք մեր բոլոր հաշվարկած արժեքները, և մենք բաժանում ենք այդ ինֆորմացիան ֆունկցիաներով, այսինքն ամեն անգամ մենք մտնում ենք ինչ-որ ֆունկցիայի մեջ, մենք այդ ֆունկցիայի ներքին արժեքները հիշում ենք այդ առանձին բլոկի մեջ, և եթե այդ ֆունկցիան կանչում էր ինչ-որ ուրիշ ֆունկցիային, մենք այդ ուրիշ ֆունկցիայի առանձին բլոկը ենք ավելացնում, լրացնում ենք, հետո բայց միշտ երբ որ մենք ֆունկցիայից դուրս ենք գալիս, այդ ֆունկցիայի արդեն ներքին այդ բաները արդեն էլ պետք են հիշել, որտեվ ինչի համար այդ ֆունկցիան ավարտվել է իր աշխատանքը, չէ՞, այդ փոփոխականները, այդ արժեքները այլևս չեն օգտագործվելու։ Նենց որ մենք հանում ենք հիշողությունից, մոռանում ենք դրա մասին և կենտրոնանում ենք այն բլոկերի վրա, որոնք որ դեռ էական են, հա՞։ Բայց նայեք ստեղ, այս main-ը հիմա, այս որ մենք տպեցինք, չէ՞, C+E, դրանից հետո այս main-ից էլ ենք մենք դուրս գալիս, այսինքն ամենավերջում main-ն էլ է ջնջվում։ Ու վերջ, մեր ծրագիրը ավարտվեց, ու մեր հիշողությունը դադարք է, մենք ավարտեցինք մեր աշխատանքը։ Այս սևագիրը, որ ես գրում էի ստեղ, շատ նման է այդ հիշողության ստրուկտուրային, որը կոչվում է stack։ Հիշողությունը իրականում բաղկացած է տարբեր հատվածներին, որից մեկը կոչվում է stack։ Եվ ինքը աշխատում է մոտավորապես հենց սենց, այսինքն ամեն անգամ մենք մտնում ենք ինչ-որ ֆունկցիայի մեջ, և իր մեջ ստեղծում ենք այդ local փոփոխականները, այդ արժեքները և այլն, ինքը հիշում է այդ stack-ի մեջ, այսինքն ինքը ավելացնում է մի հատ բլոկ այդ ֆունկցիայի համար, լրացնում է այդ ֆունկցիայի ինֆորմացիան, եթե այդ ֆունկցիան կանչում է ուրիշ ֆունկցիային, այդ ֆունկցիայի համար մի հատ ավելացնում մի հատ բլոկ, հիշում այդ ինֆորմացիան այդ ֆունկցիայի մասին, և այլն, այն պահից, երբ որ մենք այդ ֆունկցիան ավարտում ենք աշխատացնել, այսինքն դուրս են գալիս կամ return ենք անում կամ ուղղակի ավարտում ենք կոդը, այդ ժամանակ այդ հիշողությունը, այդ հատվածը այդ ֆունկցիայի մենք հանում ենք և շարունակում ենք, հետո այդ ֆունկցիան, որ ավարտվում է, այդ ենք հանում, հետո մնացածն ենք շարունակում, ու տենց ամեն անգամ մենք մտնում ենք ֆունկցիայի մեջ, ավելացնում ենք այդ հիշողության բլոկը այդ ֆունկցիայի համար, երբ որ ավարտում ենք, հանում ենք այդ հիշողության բլոկը այդ հատվածի համար։ Այդ ստրուկտուրան հիշողության մեջ կոչվում է stack։ Եվ հիմնականում, երբ որ դուք օգտագործում եք ձեր ծրագիրը, սովորական փոփոխականներ եք ստեղծում և այլն, իրանք հիմնականում մտնում են այդ stack-ի մեջ։ Բայց կան ևս լիքը հատվածներ, բայց կարևորները stack-ն են, և կա մի հատ ուրիշը, որը կոչվում է heap։ Heap-ը stack-ից հիմնական նրանով է տարբերվում, որ ի տարբերակ stack-ին, որը ամեն ֆունկցիայի համար մի հատ բլոկը ավելացնում գրում է, հենց ֆունկցիայից դուրս էս գալիս հանում է, heap-ը նրա համար է, որ այն ինչ որ գրում եք, ըտենց էլ մնում է, միջև այն պահից, երբ որ մենք, որպես ծրագրավորող, որոշում ենք, որ այդ ինֆորմացիան պետք է ջնջվի, պետք է դուրս գա հիշողությունից։ Իմիջիայլոց, ես անընդհատ ասում եմ հիշողությունից դուրս գալ։ Այդ հիշողությունից նախ ինչի ենք ինչ-որ բան հանում, ինչի ամեն ինչ չենք հիշում, դե ամեն ինչ չենք հիշում, որ այդ հիշողությունը չսպարվի, այսինքն երբ այն պահից, երբ որ մենք ինչ-որ հատված էլ պետք չի հիշենք, մենք փորձում ենք մոռանանք այդ դրա մասին, որպեսզի այդ հիշողության բլոկը, այդ հատվածը նորից կարողանանք օգտագործենք ապագայում ուրիշ բաներ հիշելու համար։ Okay, ուրեմն stack-ը հասկացանք, որ ինքը ինչ-որ հիշողության մեջ ինչ-որ տեղ է, որտեղ որ ամեն անգամ մենք ստեղծում ենք փոփոխականներ կամ արժեքներ, հա, ինչ-որ ֆունկցիայի մեջ, ինքը այդ ֆունկցիայի համար մի հատ հատված է ստեղծում և գրանցում է այդտեղ, և այն պահից, երբ որ մենք այդ ֆունկցիայից դուրս են գալիս կամ ավարտում ենք այդ ֆունկցիան աշխատացնելը, այդ ամբողջ ֆունկցիայի, այդ ամբողջ ինֆորմացիան, որ մենք գրանցել ենք, մենք ջնջում ենք, չէ՞, այդ պարզ է։ Okay, այդ stack-ն է։ Հիմա heap-ը ինչ է և ինչի համար է նա կարևոր։ Մի հատ օրինակ։ Ուրեմն եկեք ստեղծեմ մի հատ ֆունկցիա, int foo, որը թող իր մեջ ստեղծի մի հատ a, դնում ենք 1 և վերադարձնում ենք a, և ստեղից մենք կկանչենք այդ foo-ին, կվերագրենք ինչ-որ արժեքի մեջ, օրինակ b, և եկեք տպենք այդ b արժեքը, std, cout, b, and l, sense. Սա եթե ուրեմն մենք compile անենք, աշխատացնենք, շատ պարզ ստանում ենք 1, չէ, գինենք, նորություն չի։
Իսկ հիշողության մեջ ո՞նց է աշխատում։ Դե որ եկանք ստեղ, դե նախ main-ի մեջ ենք, main-ի համար պետք է stack-ի մեջ հիշողության հատված ստեղծենք։ Իմիջիայլս այդ հատվածը կոչվում է stack frame, անպայման չի հիշեք, բայց լավ կլինի stack frame-ը։ Այդ մի հատ ֆունկցիայի հատվածն է այդ ընդհանուր stack-ի մեջի։ Ստա main-ի stack frame-նա։ Իր մեջ օքեյ, բայց դե միջև դա առաջին բանը որ անում ենք, մտնում ենք foo-ի մեջ, այնպես որ foo-ի համար ենք մենք ստեղծում մի հատ stack frame։ Ահա, եւ foo-ի մեջ ստեղծում ենք մի հատ a-ի, որի մեջ դնում ենք 1, հետո ուրեմն foo-ից դուրս են գալիս եւ ինքը վերադառնում է 1, չէ՞։ Այսինքն այդ 1-ը գալիս է մտնում է այստեղ, հետեւաբար b-ի մեջ մենք ստանում ենք 1։ Հիմա S ջնջվում է, չէ՞։ Բայց S1-ը մնում է B-ի մեջ։ Այդ ո՞նց։ Որովհետև S1-ը, որ մենք դրեցինք A-ի մեջ, եւ S1-ը, որը մենք վերադարձեցինք foo-ից, իրականում նույնը չեն։ S1-ը, որ մենք վերադարձնում ենք այս ֆունկցիայից, A-ի ներքին 1-ի կոպիան է։ Այսինքն S1-ը առանձին ուրիշ 1-ը S1-ից, հետեւաբար S, որ մենք ջնջում ենք, բեն շարնակում է ունենալ իր սեփական 1-ը։ Okay։ Դա մաստեր երբ որ մենք տպում ենք b, b-ն իր մեջ ունի 1, ու ամեն ինչ աշխատում է նենց ոնց որ մենք գիտենք, չէ՞։ Okay, պարզ է, այդ մենք գիտենք, չէ՞։ Next։ Եկեք ստեղ ստեղծենք pointer։ Չէ, եկեք a-ը ստեղծենք, ստեղ եկեք վերադասնենք a-ի, ոչ թե a-ի արժեքը, որը 1-ն է, չէ՞, այլ a-ի հասցեն։ Այսինքն մենք վերադառնում ենք մի հատ հասցե, չէ՞, հասցե։ Այսինքն ստեղ s b-ն պետք է լինի pointer, չէ՞, որպեսզի ընդունի այս ֆում։ Հիմա մենք ստեղ կտպենք b-ն։ Հիմա եկեք աշխատացնենք, compile անենք։ Okay, բրավո մամել վրա, հետո կտեսնենք ինչի է, բրավո մեր վրա։ Աշխատացնում ենք եւ ստանում ենք ինչ որ հասցե։ Okay, այսինքն հիշողության մեջ ինչ է ստացվում, որ ես կոպի անենք։ Ուրեմն, գալիս ենք ստեղ, կանչում ենք foo։ Եկանք մտանք ստեղ, ստեղծեցինք foo-ի համար stack frame, չէ՞։ Սած։ Foo-ի մեջ ստեղծեցինք a, որի մեջ դրեցինք 1, չէ՞։ Հետո ստեղ մենք վերադարձեցինք այս a-ի հասցեն, հետեւաբար ստեղ B-ի մեջ մենք տնում ենք այդ հասցեն A-ի, չէ՞։ Եվ ստեղ մենք ջնջում ենք։ Okay, այսինքն մենք ունենք հասցե մի հատ A-ի, բայց այդ A-ը մենք ջնջել ենք, որովհետև foo-ից դուրս ենք եկել, չէ՞։ Սա պրոբլեմա։ Եկեք ավելի ուշադիր կարդանք, թե compiler-ը մեզ ինչ էր ասում։ Ուրեմն ինքը ասում է հետեւյալ warning, զգուշեք. Address of stack memory associated with local variable a returned. Այսինքն ասում է stack-ի մեջի հիշողության ինչ որ հատվածի հղումը հասցեն, դուք վերադարձնում եք, որը խելացի բան չի, որովհետև հետո մենք գիտենք, որ stack-ից, երբ որ մենք դուրս ենք գալիս, այդ ինֆորմացիան դուս է գալիս, չէ՞։ Հետևաբար մենք ունենում ենք այդ հղումը։ Իմիջիայլոց այն, երբ որ մենք ունենք pointer, որի հասցեն հղումը մի բանին, որը էլ չկա, դա կոչվում է dangling pointer։ Dangling pointer։ Եվ սա բավական լուրջ խնդիր է C++-ում, լիքը սխալներ են առաջանում սրա պատճառով, նենց որ պետք է շատ զգուշ լինել։ Հիմա սրա պատճառով, որպեսզի այս խնդիրը չառաջանա, մենք կարող ենք a-ին ոչ թե պահել stack-ի մեջ, այլ heap-ի մեջ, այդ երկրորդ այդ հիշողության հատվածի մեջ, որովհետև այդ ժամանակ, երբ որ մենք foo-ից դուրս ենք գալիս, a-ը չի ջնջվում։ Ոնց կարող ենք դա անենք։ Հետևյալ ձևով կարող ենք ստեղ ստեղծենք, ուրեմն int a pointer, int pointer a, new int, այսինքն նոր int ենք ստեղծում։ Այս new-ն նշանակում է, որ մենք ուզում ենք այդ բանը դնենք, ուրեմն heap-ի մեջ,
Okay, այսինքն ստեղծելուց, երբ որ մենք, երբ որ միշտ կոդի մեջ տեսնում եք new, իմացեք, որ այդ բանը դրվում է heap-ի մեջ։ Առանց new-ի ինքը կլինի stack-ի մեջ։ Նոր int ենք ստեղծում heap-ի մեջ, նոր int-ի հատված։ Եվ այդ ուրեմն a-ի մեջ դնում ենք այդ 1-ը, եւ հիմա մենք արդեն կարող ենք վերադառնանք a։ Այսած։ Հիմա ստեղից, որ մենք վերցեցինք b-ն, կարդացինք, հիմա էլի նույն ձևի կաշխատի, այն առումով, որ մենք ստանում ենք հիշողության ինչ-որ հասցե, չէ՞, հեսա, այս հասցեն, չէ՞, բայց տեսնում ենք, չի բղավում մեր վրա compiler-ը։ Ինչի՞ չի բղավում, որովհետև հիմա մենք մեր հղումը դեպի A-ի արդեն մի հատ տեղ է, որտեղ որ ինքը դեռ չի ջնջվել։ Ուրեմն ո՞նց է աշխատում հիշողության մեջ, նայեք։ Ուրեմն եկանք ստեղ, ստեղծեցինք main-ի համար մի հատ stack frame, չէ՞։ Եկանք ստեղ, մտանք foo-ի մեջ։ Ստեղ ստեղծեցինք A, որի մեջ դրեցինք հասցե։ Մի ոպե, այսինքն հասցե։ Բայց քանի որ new-ը, չէ՞, այս մենք այս int-ը ստեղծվել է մի հատ ուրիշ լրիվ ուրիշ տեղ, մի հատ ուրիշ հատվածում, որը կոչվում է heap։ Այստեղ մենք ստեղծում ենք մի հատ int-ի տեղ, այսինքն ստեղը, երբ որ մենք գրում ենք այս հասցեն, իրականում այստեղ է։ Եվ այդ հասցեում մենք ավելացնում ենք 1 որպես արժեք։ Okay։ Հետևաբար ստեղ, երբ որ մենք վերադառնում ենք A, մենք վերադառնում ենք այդ հասցեն, այսինքն այդ հասցեն գալիս է մտնում է B-ի մեջ, այսինքն B-ի մեջ հիմա կա այդ հասցեն։ Եվ մենք այս foo-ից այս քանը ջնջում ենք։ Հիմա այդ հասցեն, այդ թիվը նույն ձևի ոնց որ int-ը, երբ որ մենք վերադարձեցինք կոպե արվեց, այն 1-ը, հիշում եք, որ ասացի ամեն երբ որ վերադարձնում ենք, ամեն մեկը ունի իր սեփական 1-ը։ Նույն ձևի ամեն մեկը ունի իր սեփական այդ հասցեի թիվը, այս հասցեն ընդհանրը թիվը։ Okay, այսինքն b-ի մեջ մնաց այդ թիվը, որի միջոցով մենք կարող ենք մտնենք հիշողության մեջ եւ գտնենք իր համապատասխան արժեքը։ Հետեւաբար մենք ստեղ կարող ենք այս sense անենք եւ հետ ստանանք այդ մեկի։ Հիմա մի բան ձեզ ցույց տամ։ Եկեք heap-ի մեջ չդնենք, եկեք սովորական int ստեղծենք, էլի int a, դնենք իր մեջ 1, վերադասնենք իր հասցեն, ստեղ ստանանք եւ այն եւ այն։ Compile-ը կանում։ Մեր վրա բղավում է, որովհետև մենք վերադասնում ենք հղում դեպի մի հատ հասցեին, որը ստեղծվել է ոչ թե heap-ի մեջ, այլ stack-ի մեջ, որը վտանգավոր է, որովհետև stack-ից անընդհատ մենք հանում ենք այդ ինֆորմացիան, այդ գիտենք։ Եկեք տեսնենք աշխատի, բայց ստացանք 1։ Աշխատեց։ Հիմա ասում եք, չի հասկացան։ Ռուբենը այսքան ժամանակ մեզ ասում է զգուշ եղեք, dangling pointer կառաջանա, այսինքն մենք ունենանք հասցե դեպի մի բան, որ այլ գոյություն չունի, որտեղ այդ մի բանը դուրս է եկել, ջնջվել է, բայց ո՞նց կարա ջնջված լինի, եթե հեսա մենք հիշողությունից այդ հասցեով գնում ենք, ստանում ենք, կարդում ենք ու ստանում ենք 1։ Բացատրեմ։ Նախ տարբեր compiler-ները տարբեր ձևով են աշխատում, այդ 1։ Երկրորդը, այդ որ ասում եմ ինքը stack-ից հանում է, ինքը չի մտնում retin-ով ու ջնջում այդ ինֆորմացիան։ Ինքը ուղղակի մոռանում է իր մասին։ Երբ որ ինքը մոռանում է իր մասին, դա նշանակում է, որ այդ հատվածը հիշողության մեջ, ֆիզիկական հատվածը, ենթակա է նոր ինչ-որ ինֆորմացիայի։ Այսինքն ապագայում, եթե ինչ-որ բան պետք լինի գրվել, ինքը հենց այդ ինֆորմացիայի վրան կգրի, որտեւ ինքը մոռացել է, որ դա ինչ-որ ինֆորմացիա կա, ինքը դա ենթադրում է, որտեւ որպեսի ուղղակի հիշողության ինչ-որ հատված, որը ժամանակին կարդում էր որպես կարևոր բաներ, բայց հիմա շատեր չի դնում ու ապագայում կարող է իր վրա ինչ-որ ուրիշ բան գրի։ Դա նույնն է, ոնց որ պատկերացրեք, ունեք մի հատ թուղթ, որի մեջ դուք կարող եք ինչ-որ սևագիր, հա, անեք։ Դուք վերևից սկսում եք ու գրում եք, գրում եք, գրում եք, վերևը էլ կարևոր չի ծես, դուք մոռանում եք վերևի հատվածի մասին, բայց դե հետ ժամանակ չունեք, չէ՞, քննությունա, չեք գնալու հետ ջնջեք, դուք շարունակում եք, բայց եթե տեղ պետք լինի, ապագայում միշտ կարող եք հետ գնալ ջնջեք ու այդ բանը գրեք, ու ցանկացած ժամանակ կարող եք ջնջեք ու այդ բանը գրեք, չէ՞։
Նույնը sense, այսինքն հիշողության մեջ, երբ որ ինքը այդ հատվածը ջնջում է, ինքը չի բարեբունի իմաստով հանում, ջնջում այդ ինֆորմացիան բան հանում։ Ինքը ուղղակի մոռանում է այդ հատվածի մասին, ու ապագայում եթե ինչ-որ բան է պետք գրել, ինքը կասի՝ «Օ, մի րոպե, այս դադարք տարածք ունեի ես»։ Հենց այդ վրան գրում է։ Հասկացաք, չէ՞։ Հետևաբար այդ ինֆորմացիան կարդալը շատ վտանգավոր է, որովհետև երբեք չգիտես ինչ ես կարդալու, որովհետև էլի այդ հիշողությունը համարվում է ազատված։ Այս պահին միգուցե ձեզ մոտ հարց է ցակում. Իսկ մեզ երբ այս ամենը պետք է լինի, այսինքն հիպի մեջ երբ է պետք ինֆորմացիա պահել, ռեալ, մի հատ օրինակ։ Ասեմ, եկեք խոսենք զանգվածների մասին։ Եկեք մոռանանք այս ամենը մի բան։ Ոնց ենք ստեղծում զանգվածը։ Ստեղծում ենք սենս, չէ՞, եթե ուզում ենք զանգվածների, թվերի զանգված ստեղծենք, գրենք int b, չէ՞, կամ a, ասենք թե 3 հատանոց, չէ՞, կարող ենք տենց անենք, հետո կամ կարող ենք միանգամից իրան հվել դեպի ինչ-որ ինֆորմացիա, չէ՞, սենս, կամ կարող ենք առանձին ուղղակի ստեղծենք, հետո գրանցենք, ասենք a-ի մեջ, a0-ի մեջ ուզում ենք տնենք ինչ-որ թիվ, a մեկի մեջ ուզում ենք տնենք ինչ-որ ուրիշ թիվ, եւ a2-ի մեջ ուզում ենք տնենք ինչ-որ կապչունի, ինչ-որ ուրիշ թիվ, չէ՞, ինչ-որ sense մի բան։ Լավ, հիմա ինչ կլինի, եթե ես ուղղակի տպեմ a-ը։ Եկեք մի հատ վերհիշենք, հա։ Ուրեմն compile-ը մնում աշխատացնում եմ և ստանում եմ մի հատ հասցե։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք սա անում ենք, ամրագրում ենք, ուրեմն 3 հատ int-ի տարածք, որի մեջ հետո մենք գրում ենք 4, 55 եւ 23, չէ՞։ Եվ այս a-ը ինքը ոնց որ pointer-ի նման է, ինքը pointer չի, բայց pointer-ի նման է n առումով, որ ինքը իր մեջ ունի հասցե։ Ինչ հասցե։ Առաջին արժեքի հասցեն, այսինքն որտեղ որ այս 4-ը գրվում է, այդ 4-ի հասցեն ունի։ Հետևաբար, երբ որ մենք անում ենք a0, դա նույնն է, ոնց որ ասենք այդ հասցեի արժեքն ենք մենք ուզում։ Եթե մենք ասենք 1, չէ՞, մենք թռնում ենք մի հատ առաջ եւ այդ հասցեի արժեքն ենք կարդում եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը մենք արդեն սովորել ենք, երբ որ խոսում ենք զանգվածների մասին։ Այստեղ նորություն չկա։ Բայց ելի եմ ուշադրություն ձեզ դարձնում, որ a-ը ինքը ամենակարևորը իր մեջ պահում է հասցե։ Ինքը չի պահում իր մեջ արժեքներ, ինքը չի պահում իր մեջ 4, 55, 23, ինքը իր մեջ պահում է հասցե։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Եթե մենք ուզենանք գրել ինչ-որ ֆունկցիա, որը վերադարձնում է զանգված, եկեք կոչենք նրան foo, եկեք սենց անենք եւ եկեք վերադարձնենք a։ Okay, ինչ է վերադարձնում մեր ֆուն։ Դե վերադարձնում է զանգված, չէ՞, բայց ցիփոսփասում սենց, ինչ որ չգիտեմ, սենց բան չեք կարող գրենք։ Տեսեք, չի թողում ես։ Եթե մենք ուզենանք վերադարձնենք զանգված, մենք պետք է վերադարձնենք իր հասցեն, իր հասցեն։ Դրա համար մենք գրենք int pointer։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ այս դեպքում մենք վերադարձնում ենք a-ը, որը pointer է դեպի այս առաջին հատվածին, չէ՞, առաջին հատվածին այդ 3-ի, որը int է, չէ՞, 3 հատ int ենք ստեղծել, առաջին այդ int-ին է նայում, այսինքն առաջին int-ի հղում է, հասցե է, առաջին int-ի pointer-ն է։ Այսինքն մենք ստեղ վերադարձնում ենք pointer դեպի այդ զանգվածը, չէ՞։ Դե ստեղից է կընդունենք, եկեք ստեղ գրենք, մի րոպե, b, եւ եկեք ստեղծենք այդ int pointer b-ն, որը կընդունի foo-ի արդյունքը։ Սենց։ Չէ՞։ Okay, եկեք սա աշխատացնենք։ Query անենք, compile-ենք անում, նկատել եք, մեր վրա բղավում է։ Ինչի՞ է մեր վրա բղավում։ Էլի այդ նույն լոգիկան օգտագործենք, որը մենք անցյալ անգամ ենք օգտագործում։ Մենք ստեղ ամրագրում ենք a, չէ՞, այսինքն 3 հատ int, բայց որտեղ, հիշողության որ հատվածում։ Heap-ի մեջ թե stack-ի մեջ։ Դե ստեղ new չկա, չէ՞, new չենք տեսնում։ Ուրեմն ինքը ամրագրվում է stack-ի մեջ։ Եթե stack-ի մեջ ամրագրվում, նշանակում է այն պահից, երբ որ այս foo-ն ավարտվի,
Այս զանգվածի արժեքները, այս ինթերը, որ մենք ամրագրել էինք, դուս են գալու։ Հետևաբար ստացվում է, որ մենք վերադասնում ենք հասցե, որը գտնվում է stack-ի մեջ, որը էլի վտանգավոր է, որտեղ այդ արժեքները դուս են գալու, դրա համար էլ մեր վրա compiler-ը գործում է։ Okay, այսինքն ոնց պետք է շտկենք սա։ Սա շտկում ենք հետևյալ ձևով, որ մենք պետք է օգտագործենք new, բայց նայեք, եթե մենք ուզենանք sense բան անենք, new int զանգված, չէ՞, 3, sense բան։ Սա այս new-ն մեզ վերադասնում է հասցե։ Հետևաբար մենք պետք է դա դնենք pointer-ի մեջ, նաեւ որ մեզ պետք է pointer a sense։ Okay, այ հիմա կաշխատի, այսինքն հիմա մենք ունենք pointer, որը ունի հասցե։ Ինչի հասցեն։ Էլի, այս զանգվածի առաջին արժեքի հասցեն։ Եվ հիմա իր մեջ հիմա մենք կարող ենք գրենք այս արժեքները, էլի այս pointer mathema, հա, 0 1 2, այսինքն 2 նշանակում է մենք 2 int թռնում ենք առաջ, այսինքն 2 int-ի չափով թռնում ենք առաջ, որ հասնենք 3-րդ բլոկի մեջ, եւ իր մեջ գնում ենք 23։ Եվ այս ամեն ինչը գրվում է որտեղ։ Heap-ի մեջ։ Ինչու, որովհետև էլի այս փաստը, որ մենք new ենք ստեղ գրել, նշանակում է, որ այդ 3 հատ արժեքները մենք ագմրագրում ենք heap-ի մեջ, ոչ թե stack-ի մեջ։ Եթե heap-ի մեջ ենք դնում, նշանակում է այս ֆունկցիան, երբ որ ավարտվում է, այդ արժեքները, այդ 3 int-երը չեն դուրս գալու, չեն ջնջվելու, տենց է մնալու են։ Ստեղ մենք ընդհանրապես վերադառնում ենք հասցեն այդ առաջին բանին, բայց այս հասցեն ոչ թե stack-ում է գտնվում, այլ heap-ում է գտնվում։ Հետևաբար ստեղ, երբ որ մենք ընդունում ենք իրան, հետո գրում ենք այդ հասցեն։ Հիմա այս անգամ եթե մենք compile անենք, տեսակ, չբղավեց մեր վրա compiler-ը։ Էլի, որովհետև երբ որ մենք ստեղ ենք եւ ունենք այդ հասցեն, այդ հասցեն հղում է heap-ի մեջի գտնվող զանգվածին, որը դեռ գոյություն ունի։ Սա մի էլեմենտար օրինակ է, թե երբ արժի օգտագործել heap, այսինքն եթե դուք ունեք ֆունկցիա, որը վերադարձնում է զանգված, այդ զանգվածը եթե heap-ի մեջ չդնեք new-ով, ինքը կլինի stack-ի մեջ, որը նշանակում է, երբ որ ֆունկցիայից դուրս գա, ինքը կջնջվի, ու կազատվի այդ հիշողության բլոկը, որը, ինչպես նշեցինք, վտանգավոր է, որտեղ ինքը ենթակա է ուրիշ ինֆորմացիայի, որ վրայից գրեն։ Խնդրեմ, հիմա մի հատ կարևոր բան։ Ես նշեցի, որ եթե ուզում եք, որ ինչ որ արժեք չջնջվի, դնում եք heap-ի մեջ, ու ինքը տենց մնում է, չէ՞, ու ցանկացած ժամանակ կարող եք կարդալ։ Բայց ամեն դեպքում heap-ը դե ինչ որ անվերջ չի, ինչպես որ stack-ը, չէ՞, արժի, եթե ինչ որ բան մեջը դնում ենք, երբ որ մեզ այլևս պետք չէ, արժի այդ բանին հանել։ Դրա համար մենք գրում ենք հետևյալը. delete Հիմա սա զանգված է, չէ՞, դրա համար մենք ասում ենք զանգված եւ b։ Եկեք սա հան s կնենք, պետք է delete անենք, ահա, նոր, ահա, sense բան։ Okay, ինչ է ստեղ կատարվում։ Ուրեմն ստեղ new-ով մենք ստեղծում ենք այդ զանգվածը, այսինքն ամրագրում ենք 3 հատ անոց բլոկ heap-ի մեջ։ Ստեղ մենք գրում ենք heap-ի մեջ այդ արժեքները եւ մենք վերադասնում ենք այդ հասցեն, որը էլի գտնվում է heap-ի տարածքում։ Ստեղ մենք ընդունում ենք մի հատ pointer-ի մեջ, pointer-ը էլի փոփոխական է, որի մեջ կհասցե, չէ՞։ Այդ հասցեն ընդունում ենք այս b-ի մեջ։ Ստեղ տպում ենք այդ հասցեն, դա կարևոր չի։ Եվ ստեղ մենք ասում ենք a, խնդրում եմ ջնջի այդ արժեքը, որ մենք այդ 3 հատ անոց այդ զանգվածը, որ մենք դրել ենք heap-ի մեջ, խնդրում եմ ջնջիր։ Եթե մենք ամրագրենք ինչ որ բան, որը զանգված չի, մենք կանենք sense։ Okay, ուղղակի delete եւ այդ pointer։ Բայց այս դեպքում, քանի որ մենք զանգված ենք ամրագրել, մենք տալիս ենք այդ բլոկը, որ ինքը հասկանա, որ մենակ այդ մի հասցեի արժեքը չի, որ պետք է ջնջենք, այլ այնտեղ էլի ինֆորմացիա կա, եւս այս դեպքում 2 հատ բանկա, բլոկ կա, int-ի, որը ամբողջովին պետք է ջնջել եւ հանել heap-ից։ Մի փոքր ամփոփում։ Ուրեմն մենք ունենք ոնց որ 2 հիշողության հատված, հիմնական, որի հետ մենք շփվում ենք, stack-ը եւ heap-ը։ Heap-ը շատ բարձ, ինչ որ բան ավելացնում ենք, տենց է մնում, միջև այն պահը, երբ որ մեզ պետք չի, այդ ժամանակ ջնջում ենք։ Okay, new-ով ավելացնում ենք, delete-ով ջնջում ենք։
Եվ կա stack-ը, որը ինքնույն ոնց որ աշխատում է, երբ որ ամեն անգամ մենք ինչ որ ֆունկցիա աշխատում է մեր ծրագրի մեջ, ինքը այդ ֆունկցիայի մասին այդ ներքին ինֆորմացիան հիշում է, եւ այն պայից, երբ որ այդ ֆունկցիան ավարտում է իր աշխատանքը, այդ ինֆորմացիան ազատում է հիշողությունից։ Այդքան բան։ Հիմա թե երբ պետք է օգտագործել heap-ը, դա իրականում շատ տարբեր պատճառներ կան եւ դեպքեր կան, բայց հիմնական ամենապարզ վարիանտը, որ հիմա ձեզ ներկայացնում եմ, դա է, որ ֆունկցիայից ֆունկցիա այդ ինֆորմացիան հասանելի է։ Այսինքն, երբ որ ֆունկցիայից դուրս է գալիս, այդ մտահոգությունը չկա, որ այդ ինֆորմացիան կջնջվի։ Գրեցիք, տենցե կմնա, միջև այն բանը, երբ որ մենք որպես ծրագրավորող որոշենք իրեն հանել։ Ի տարբերակ stack-ի, որը հենց ֆունկցիան ավարտում է, այդ ամենը ջնջվում է։ Ապագայում իհարկե կտեսնենք ուրիշ դեպքեր, թե երբ պետք է օգտագործել heap-ը, երբ արժի օգտագործել heap-ը, բայց այդ ամենը հետո։ Կարևորը այս պահին հասկանալ, որ կա stack-ը ու heap-ը, եւ որ իրանք տարբեր են եւ ոնց են աշխատում։ Այդքանը։ Հուսով եմ ես ամենապարզ էր, հուսով եմ հետաքրքիր էր, դե շուտով կհանդիպենք։ Առաջ։